հաջորդ օրն է, շարունակվում է, ինչ է հայտնի այս պահին, որևէ տվյալ կա, որևէ հետ գտնվել է։ Դեռ որևէ բան չկա, որևէ հետք չկա, որոնողական աշխատանքները շարունակվում են։ Որտեղ են հատկապես որոնում փրկարարները։ Հիմա ռադիուսը գրեթե կրկնակի անգամ ավելացել է, ավելացրել են եւ ավելի մեծ, հա, շարավաղով են որոնողափրկարարական աշխատանքները իրականացվում։ Այս պահին մոտ 470 անձիկ են որոնման աշխատանքներ կազմակերպում, իրականացնում, առաջիկա մեկ ժամվա մեջ եւս 200-ով կավելանա։ Իսկ ասացիք ոստիկանության հետ էլ ինչ որ բան եք ճշտելու, տեղեկացանք, որ մայրը երեխաների հետ ոստիկանությունում է, ինչ որ բան կա, նոր բան կա։ Իրականում ես դա չէի ուզում ճշտեի, ուզում էի հասկանալ արդյոք այս ընթացքում որևէ այլ բան կա, որևէ այլ տարբերակ մտածում են, այս պահին նույն վարկածներով, նույն ձևով շարունակվում է աշխատանքները։ Դրա մասով բոլոր վարկածները, բոլորի մասով, այնպես չի, որ կոնկրետ ինչ-որ մի բան կա։ Եթե լինի ինչ-որ մի բան, վստահ եղեք, որ որևէ մեկից չենք թաքցնելու, որևէ մեկին չենք ապակողմնորոշվելու, դրա մասին տեղեկացնելու ենք։ Հիմա փորձում ենք հնարավոր համայնքային ու պետական միջոցները ավելացնել ու ներգրավել, որպեսզի կարողանանք արդյունք ունենանք։ Պարոն Սարգսյան, գնանք, բնակիչները ասացին, որ ասել եք, թե իբրև օգնել եք ընտանիքին ինչ-որ հարցերով, բայց նաև ասացին բնակիչները, կողքի հարևանները, որ ընտանիքը ընդհանրապես օգնած ընտանիքի Ես խնդրում եմ որևէ կողմնակի անձանց տված կամ խոսակցությունները չփոխանցել կամ չվերագրել դրանք դարձնելով իրականություն, այնպես որ համայնքն ես նորից եմ ասում, ստացել է։ Դրա մասին եմ խոսում, որ թույլ տաք ավարտեմ, վստահ դրա պատասխանը կստանաք։ Վստահ թույլ եմ տալու։ Շատ լավ։ Շնորհակալ եմ, որ թույլ եք տալիս։ Ես նախ չեմ ասել, որ կվերցնեք բանը կնայեք, ես չեմ ասել, որ որևէ աջակցություն ենք մենք տրամադրել, ասել եմ, որ համայնքը ասել է, որ աջակցություն ցուցաբերել է, մարզպետի աշխատակազմը, թե որևէ աջակցություն տրամադրել է ընտանիքին, այդ պահին չեմ կարող ասել, բայց եթե մեզ դիմաց լինեն, ուրեմն վստահ որևէ աջակցություն ստացած կլինեն։ Ես ճշտել եմ, որ իրենց կողմից որևէ դիմում մարզպետի աշխատակազմը չի ստացել, բայց համայնքի կողմից այդ աջակցությունը տրամադրվել է ընտանիքին։ Նպաստառու ընտանիք է, չէ՞։ Այո, նպաստառու ընտանիք է։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։